Digitech 8-րդ ամենամյա բիզնես ֆորումին մասնակցել են ավելի քան 70 ընկերություն։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտից բիզնեսի տարբեր բնագավառներ ներկայացնող կազմակերպություններ ու ընկերություններ եւ պետական կառավարման ոլորտի կազմակերպություններ։ Արտադրության նախարարությունը քաղաքացիներին առաջարկում է հերթ կանգնելու եւ քաշքշուկներից խուսափելու փոխարեն օգտվել առաջարկվող էլեկտրոնային ծառայությունից։ Էլեկտրոնային համակարգ ունի առավելություն նրանով, որ օնլայն տարբերակով քաղաքացին կարող է դիմել ցանկացած նոտարին իր նախընտրած եւ էլեկտրոնային տարբերակով իր գործարքը կատարել նոտարի հետ, որը իր հերթին նաեւ ապահում է այն, որ նոտարական գրասենյակներում հերթեր չեն առաջանում եւ քաղաքացիներից բողոքներ չի լինում։ Ամենամյա Digitech Business Forum-ին ՏՏ ոլորտի հետաքրքիր առաջարկներով էին ներկայացել դպրոցականները։ Սարքից շատ էի տեսել ու որոշեցի պատրաստել ու ավելի զարգացած տարբերակը։ Ինքը հիմնված է աչքի այդ հիշողության իներցիայի վրա, այսինքն որ լուսադիոդը հարագարակ միանում անջատվում, հա աչքը չի հասցնում դա տեսնել, ու մեզ թվում է, որ ինքը տեքստ է գրած, իրականում ինքը գրած է 8 լուսադիոդներով, սա կարելի է գովազդների համար կիրառել ինձ թվում։ Սարքել եմ մի սարք, որը միանում է հեռախոսին կամ նոթբուքին Bluetooth կապի միջոցով, եւ նույնի նաեւ NFC համակարգ մեկ հպումով։ Ես հպեցի թողեցի, հիմա ինքը կմտնի իմ երկրի player-ը։ Սպասում ենք, մտավ։ Ես ընտրում եմ ցանկացած երգ եւ կարող եմ այն միացնել։ Միչեմ միացնեմ մի հատ բան ավելացնեմ, որ ինքը իր մեջ կա մարդկոց, որը կարողանում ենք մեկին անցնել արևի էներգիայով կամ սովորական ձևով։ Հիմա երբ որ արդեն մտավ player-ը, ես կարող եմ միացնել երգ։ Եվ արդեն տեսնում ենք իմ հեռախոսը ոչ մի լարով կապ միացված չի դինամիկին, բայց այն երբ միացված է։ Այս դինամիկը փոխարեն կարելի է միացած ցանկացած մեծ դինամիկ, եթե այդ դինամիկը ունի այսպիսի մուտք։ Ֆորումի կազմակերպիչ Ալեքսանդր Եսայանի խոսքով Digitech-ը լավագույն հարթակն է ՏՏ ոլորտի եւ բիզնեսի տարբեր ճյուղերի երկխոսության համար։ Ֆորումի հիմնական նպատակն է լավագույնս ներկայացնել տեղեկատվական տեխնոլոգիաների լուծումները բիզնեսին, թե ինչպես կարող են նրանք օգտակար լինել բիզնեսի օգտագործմանը, եւ միևնույն ժամանակ բիզնեսի ներկայությունն էլ այստեղ լինելու եւ բիզնեսն էլ փորձելու ներկայացնել իր խնդիրները եւ լինի շատ քննարկումներ, նաեւ պանելներ են կազմակերպված, որտեղ բիզնեսը կշփվի տեղեկատվական տեխնոլոգիաների բոլոր ընկերությունների հետ եւ կարողանան գտնել այն լուծումները, որոնք որ անհրաժեշտ են։ Բիզնես ֆորումին ներկայ եղել նաև վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Կառավարության ղեկավարը շրջել է ֆորումին մասնակցող ընկերությունների տաղավարներում, ծանոթացել է արտադրանքին, ծառայություններին եւ նոր գաղափարներին։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում ամենաարագ զարգացող ճյուղերից է եւ հատկանշական է, որ այն Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի առանցքային ուղղություններից մեկն է։ Մենք մեծապես խրախուսում ենք պետական եւ մասնավոր հատվածների միջև սերտ համագործակցության արդյունքում հեռանգարային ծրագրերի իրականացումը, որոնք ուղղված են տեխնոլոգիական ոլորտի զարգացմանը եւ դրանով նպաստում են օտարերկրյա ներդրումների ներգրավմանը, ձեռներեցության խթանմանը, նոր ընկերությունների եւ աշխատատեղերի ստեղծմանը։ Վարչապետը հավաստիացրել է, որ կառավարությունը հետևողական է լինելու ՏՏ ոլորտի զարգացման գործընթացը ապահովելու համար եւ լինելու է ոլորտի աջակիցն ու գործընկերը։ Արթուր Հակոբյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։